Pare gazek seyli kuyu rehberner, ays haduk agotajogovin. Ինչպես որ գիտեք, մենք այսօր 3 ժամ աղոտք եւ փառապանություն ունենք. Եվ այսօր մենք պիտի որդեգրենք հադուկ ցեմ աղոտքի. Մենք դերը պիտի başlենք այսօր իր անուններով. Սամոս 66:4-ը գսե. Ամեն երգիր երգրբակություն պիտի ենե քեզի. Սամոս պիտի երգեն քեզի. Սամոս պիտի երգեն քու անվանդ. Քու անվանդ. Ուրեմն դերը ինզինքը գահիտնե հայտնadze որոշ անուններով անունը անց կներգայացնե այս անուններով մենք ավելի ճիշտ գերբով գճանշնանք զաստված ավելի լավ գերբով մենք գհասկնանք իր անձնավորության հատկանիշները եւ այսօր այս հետեւյալ հարցումին պիտի պատասխանեմ որ բաստանին վրան գտեսնենք ինչու դերը başlենք իր անուններովը ինչու դերը başlենք իր անուններովը մենք ինչու համար երբ մենք գաղութենք աղոթած ադեն պետք է որ ասոցու անուններով աղոթենք ինչու երբ կփարապանենք ազու անունները հայտարարենք զանազան պատճառներ կան հիշեմ զանոնք արակմը առաջինը բադվելու համար բադվելու համար Երբ դու անցի մի հետ ուզես խոսիլ իր անունը գտած չէ բայց երբ իրեն հեյ տուն եթե ասես ինչ կսկա թիմացինը անարժեք կսկա բայց երբ տուն իր անունով գանչես զինքը իր անունով գխոսիս ինքը հարկված կսկա բադմված կսկա եւ բադրաստագամություն ունենա հետդ խոսելու կորձակցելու հետդ այսպես ալ Երբ մենք գխոսինք Տիրոջ հետ իր անուններով իր անունները հիշելով մենք զինքը փառավորած կլանք, բադված կլանք, հարկած կլանք եւ այդ մեղը զինք կմղի որ մեզի հետ խոսի, կորձակցի եւ մեզի համար կործե։ Ուրեմն աստծո անուններով աղոթելը իրականության մեջ մեջը հադուկ զորություն մգա այդ մեգը զինքը գմղե որ աստված մեզի հետ կործե բադվելու համար իսկ երկրորդը ազդելու համար աստծո անուններուն մեջ հադուկ զորություն մը եւ իշխանություն մգա գիտեք երբ Գարավարական Բաշտունյանը իր անունով թուղթ մը գստորակրե այդ անունը ասացություն ունի, իշխանություն ունի։ Իսկ եթե կորձածվի նախարարիմ անունը, շատ ավելի մեծ ասացություն ունի այդ անունը։ Եթե կորձածվի ուրիշ անունը, նախագահի անունը, շատ ավելի զորավոր ասացություն ունի եւ իշխանություն ունի։ Այսպես ալ, երբ մենք մեր հոգևոր բադրազմի մեջ կկործածենք, դիեզերքի քերակույն անձնավորության անունը, մենք կործածած կլանք դիեզերքի ամենաբարձր իշխանությունը։ Հետևաբար մենք կհաղթենք չարին։ Այս իշխանությամբ կելենք չարին թիմած եւ հաղթություն ձեր կցկենք։ Աստծո անուններով աղոթելը Աստծություն ունի, զորություն ունի, թիմակրավելու այդ բարակաները, որ մեր առջև կգայանան։ Երորդ եւ վերջին պատճառը ինչու համար մենք ազո աններով աղոթելու ենք, ազդվելու համար։ Երբ մենք հավատքով գհիշենք աստծո անուններին մեկը, հետևաբար այս անունին հատկությունները գսկսին ազդել մեր վրան։ Եվ որքան ես հայդարարեմ այս անունը հավատքով եւ սրդանց, այնքան այս անունին հատկությունները կսկսին իշխել եւ դիրել իմ յանքիս վրա։ Մենք որքան սուրքային ճշմարտությունները հայդարարենք մեջելալով ազո անունները, այնքան մեր վրա կդիրե ճշմարտությունը, մեր վրա կդիրե լույսը։ Եվ մեր յանքեն դուրս կգեն գեղձիկը եւ խավարը։ Ուրեմն
Աստծո անուններով աղոթելը ուժ եւ զորություն ունի նաեւ մեզի փոխելու։ Ուրեմն գրգինա կամիշենք ինչու դերը բաշնենք իր անուններովը երեք պատճառներ եւ երեք բարեր միայն ձեր միտքը բայցեք բադվելու համար, ազդելու համար, ազդվելու համար։ Եվ այս համարով պիտի լրացնեմ Սամոս 8:1, ով դեր մեր դերը ինչ փառավոր է քու անունդ բոլոր երկրի վրա, որ քու փառքը երկինքներեն վերթրիր։ Դերը դվավ դեր Հիսուսին անունը, որ ամեն անուն է վեր է, ամեն անուն է վեր է։ Մնացյալ բահը այս քանի ժամը, որ պիտի անցնենք աղոթքով եւ փառապանությամբ, մեր եղբայրներուն արդ պիտի դանք, որպեսի մեզի առաջնորդեն այս քանի ժամը, այ մեկ առաջնորդող եղբայր պիտի առնե անունը, անուն իմաստը պիտի բացատրե մեզի եւ պիտի աղոթենք եւ հայտարարենք այդ անունը։ Հրամեցեք։